Բարի օր, ժամը 12-ն է, ազատության եթերը շարունակում է լրատվական կենտրոնը։ Երևան այցից հետո Ռուսաստանի արտգործնախարարն այժմ Բաքվում է գերիների հարցին, Լավրովը Ալիևի հետ բանակցություններում անդրադարձել է հպանցիկ անուղղակի Ադրբեջանի ղեկավարը, մինչդեռ ռուս դիվանագետին մինչև ընդունելը հարցազրույցում նորից պնդել է, թե Ղարաբաղի հարցը լուծված է, քննարկելու բան չկա։ Միաժամանակ Ալիևը սակայն Լավրովին ասել է, որ ռուս խաղաղապահները Ադրբեջանի տարածքում են։ Երեք աշխատանքային այցով Բաքու է ժամանել Ռուսաստանի արտգործնախարարը, Ադրբեջանի նախագահը նրան ընդունել է 3, իսկ այսօր նախատեսված են Լավրովի բանակցությունները Ադրբեջանի արտգործնախարարի հետ։ Ալիևը Լավրովի այցի օրը հարցազրույց էր տվել ադրբեջանական պետական հեռուստաընկերությանը և մի շարք կոշտ հայտարարություններ արել, իսկ Լավրովին ընդունելիս հայտարարել, որ Բաքուն Մոսկվայից ակնկալում է աջակցություն և ընդգծել, որ ռուս խաղապահները գտնվում են Ադրբեջանի տարածքում։ С точки зрения военного аспекта мы можем считать ситуацию уже Ռազմական տեսանկյունից մենք կարող ենք իրավիճակը համարել արդեն նորմալ, բայց քաղաքական, տնտեսական, տրանսպորտային և ապագա փոխգործակցության այլ ասպեկտների տեսանկյունից իհարկե շատ անելիքներ կան։ Բնականաբար ակնկալում ենք, որ Ռուսաստանը, որպես մեր բարեկամ ռազմավարական գործընկեր, հարևան երկիր, որի խաղապահները այժմ գտնվում են Ադրբեջանի տարածքում, կշարունակի օգնել լարվածությունը նվազեցնելուն։ И дальше способствовать снижению напряженности. Լավրովին ընդունելը Ալիևը հեռախոսազրույց էր ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Իսկ ավելի վաղ Ադրբեջանի պետական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Ալիևը հերթական կոշտ հայտարարություններն էր արել։ Նա մասնավորապես ասել է, թե Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է և այն քննարկելը անիմաստ է։ Mən bir də demək istəyirəm ki, dəfələrlə bunu demişəm, müharibədən sonraki Dağlıq Qarabağ münaqişəsi həll olunub. Ես նորից եմ ուզում ասել, այնինչ պատերազմից հետո բազմից սասել եմ, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը լուծված է։ Ադրբեջանը լուծեց այդ հակամարտությունը միայնակ, թե ռազմի դաշտում, թե բանակցությունների սեղանի շուրջ։ Նոյեմբերի 10-ին ստորագրված փաստաթուղթը Հայաստանի կապիտուլյացիայի ակտ է։ Ադրբեջանում գոյություն չունի Լեռնային Ղարաբաղ կոչվող տարածքային միավոր։ Ադրբեջան ərazisində Dağlıq Qarabağ adlı ərazi vahidi. Պաշտոնական Մոսկվան պարբերաբար հայտարարում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական կարգավորման շուրջ բանակցությունները պետք է շարունակել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Երեկ սակայն Ալիևի հետ հանդիպմանը Լավրովը քաղաքական կարգավորման անհրաժեշտության մասին չի խոսել, սակայն այսպես ասեմ ակնարկել է գերիների խնդրի մասին։ Մենք ուզում ենք օգնել լուծել պատերազմի հումանիտար հետևանքները, կանխել ռազմագերիների պատմական և կրոնական ժառանգության նկատմամբ չարաշահումները։ Ալիևի հետ հանդիպմանն ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Անդրադարձ է եղել նաև հանդիպմանը տրանսպորտային ապաշրջափակմանը։ Ռուսաստանի արտգործնախարարը մասնավորապես նշել է, թե Եռակողմ հանձնաժողովը աշխատում է, մանրակարգիտ ուսումնասիրում է տարբեր երթուղիները և եթե խնդիրը կարգավորել հաշվի առնելով բոլոր կողմերի շահերը, Հարավկովկասյան տրանսպորտային հաբը լուրջ դերակատարություն կարող է ունենալ ոչ միայն տարածաշրջանում, այլ տարածաշրջանից դուրս նաև։ Ալիևը հիշեցնում 3 ադրբեջանական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, ասել էր նաև, թե երկաթգիծը Զանգեզուրում կառուցվելու է և որ երկաթգծի հետ կապված հարցը Բաքուն քննարկում է առաջին հերթին Մոսկվայի հետ, քանի որ Հայաստանի երկաթգծերը պատկանում են Ռուսաստանի պետական ընկերությանը։ Ալիև Լավրով հանդիպմանը Ռուսաստանի արտգործնախարարը խոսել է նաև հայ-ադրբեջանական սահմանի դեմիլիտացիայի մասին, ասելով, թե խնդիրը բարդ է, սակայն լուծելի։ Հավելեմ, արդեն Բաքվում Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի արտգործնախարարի հետ։ Մևլութ Չավուշօղլու հետ Լավրովը պաշտոնական հաղորդագրության համաձայն քննարկել էր նախ Պաղեստինա-իսրայելական վերջին օրերին սրված հակամարտությունը և Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը։ Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը հայտարարել է, որ Ադրբեջանը շարունակում է վանդալիզմի քաղաքականությունը, ոչնչացնելով օկուպացված տարածքներում հայկական գերեզմանները և գերեզմանակարերը օգտագործելով որպես շինանյութ ճանապարհների կառուցման նպատակով։ Ադրբեջանն առայժմ չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Երեկոյան նախագահը ստորագրել է հունիսի 20-ին ազգային ժողովի ընտրությունների նշանակման հրամանագիրը, այսպիսով վարչապետ ընտրելու երկրորդ փորձից հետո 7-րդ գումարման խորհրդարանը, որ ընդամենը 2.5 տարվա կյանք ունեցավ, արձակվեց, սակայն կշարունակի նիստեր գումարել մինչև ընտրությունները։ Այդ թվում նաև ընտրական օրենսգիրքն են քննարկում, դեռ գործող պատգամավորները, շեշտակի խստացվել է պատիժը ընտրողների նկատմամբ ճնշումների համար, փորձ է արվել զսպել այսպես կոչված թաղային հեղինակություններին։ Ուժի մեջ է մտել քրեական օրենսգրքում եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ նախատեսող օրինագիծը, որը ազգային ժողովն ընդունել էր ապրիլի 28-ին։ Իշխանությունները նախընտրական քարոզչությունը խոչընդոտելու համար ավելի խիստ պատասխանատվություն են սահմանել։ Օրինակ, տեղամասային կենտրոնում կամ դրան հարակից տարածքում բռնություն գործադրելը կամ դրա սպառնալիքը, ինչպես նաեւ նախընտրական քարոզչություն կատարելուն հարկադրելը կամ խոչընդոտելը կպատժվեն մինչեւ 3 տարի ազատազրկման։ Ընտրակաշառք տալը կամ խոստանալն արդեն ծանր հանցագործություն է համարվում, որն էլ պատժվում է ազատազրկմամբ 3-6 տարի ժամկետով։ Տեղամասում բռնություն գործադրելը կամ դրա սպառնալիքը կամ օրինակ հանրահավաքի մասնակցելու համար դրամական խրախուսումը, այսինքն փոխտալը, որպեսզի մարդիկ հանրահավաքի մասնակցեն, կամ օրինակ պատգամավորի տեխնատուի կողմից երկխաղացություն ունենալու փաստը թաքցնելը, կամ քարոզարշավին խոչընդոտելը, այս արարքները նորեն քրեականացվել, բոլոր այն ընտրություններին, որոնք կլինեն այսուհետ, այդ հոդվածները գործել են, դրանում հանրահավաքների վերաբերյալ հոդվածը ոչ միայն ընտրությունների ժամանակ է գործել, այլ առհասարակ ցանկացած հանրահավաքի ժամանակ հանրահավաքի մասնակցելու համար նույնիսկ շահագրգռելը կամ պարտադրելը, որպեսզի մարդիկ մասնակցեն հանրահավաքի, այլևս քրեական հանցագործություն է։ Այս փոփոխությունները կգործեն արդեն նաև հունիսին նախատեսվող արտահերտ ընտրություններին, իսկ թե որքանով արդյունավետ կլինեն փոփոխությունների նախագծի մշակմանը մասնակցած իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգը Daniel Ioniciani խոսքով մեծամասամբ կախված է իրավապահ մարմիններից։ Որոշակի առումով էֆեկտիվություն կլինի, բայց որքանով կլինի էֆեկտիվություն դեռ շուտ է դատել։ Փոփոխությունների փաթեթի հեղինակ իմ քայլից Վահագն Հովակիմյանի խոսքով օրենսդրական այս նախաձեռնությամբ փորձ է արվում նախ եւ առաջ կանխել խախտումները, իսկ խախտելու դեպքում պատիժն ավելի խիստ կլինի, քան նախատեսում էին նախկին կարգավորումները։ Դանիել Ioniciանը խնդրահարույց է համարում, որ նախագծից որոշ դրույթներ առանց քաղաքական ուժերի հասարակության ներկայացուցիչների հետ քննարկման վերջին պահին հանվել են։ Չընդունվեցին այն դրույթները, որոնցով քրեականացվում էր նախընտրական քարոզարշավի ֆինանսավորման կարգի խախտումը, դա ևս շատ կարևոր է եւ դրա չքրեականացումը ենթադրում է, որ այդ արարքների դեմ իրավապահները չեն կարող պայքարել, որտեղ թերևս պատժելի չէ։ Մայիսի 7-ին էլ ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց ընտրական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախագիծը։ Փոփոխությունների մեծ մասը, սակայն, ուժի մեջ կմտնեն հաջորդ տարվանից եւ չեն կիրառվի առաջիկա արտահերտ ընտրություններում։ Այսօր մեկնարկում է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակության պաշտոնական այցը Լիտվա, պատվիրակության կազմում են Լուսավոր Հայաստանից Արկադի Խաչատրյանը եւ իմ քայլը խմբակցությունից Արտակ Մանուկյանը, Անուշ Բեղլոյանը, Հայկ Կոնջորյանը։ Մայիսի 16-ից 18-ն էլ Արարատ Միրզոյանը մեկնելու է Մոսկվա։ Մոտ 12,000 մարդ է արդեն պատվաստվել կորոնավիրուսի դեմ, ինչը մասնագետները դեռ շատ փոքր թիվ են համարում վարակի շղթան կոտրելու համար։ Օրական տասնյակ մարդիկ են մահանում այս համաճարակից, ընդհանուր կորոնավիրուսը մոտ 4300 կյանք է խլել անցած տարվա մարտից ի վեր։ Բանակցում ենք ամերիկյան Նովովաքս պատվաստանյութը ձեռք բերելու մասով, նախնական արդեն համաձայնությունը մեր կողմից տրված է, բայց մատակարարման կոնկրետ ժամկետներն ու քանակները դեռ քննարկվում են։ Գիտեք, որ բոլոր պատվաստանյութերի առումով բավական մեծ պահանջարկ կա եւ երկրները փորձում են նախ արտադրելով իրենց պահանջարկը բավարարել, այնուհետև նոր թողել դրանք արտահանման համար։ Միայն վերջերս է, որ օրինակ Moderna ընկերությունը բավական մեծ քանակով արդեն նախնական համաձայնություն է տվել նաև Կովաքսի այլ երկրներին պատվաստանյութ տրամադրելու մասով եւ հույս ունենք, որ առաջիկայում եւ ծավալների արտադրական ծավալների ավելացմամբ այս գործընթացը ավելի հեշտ կկազմակերպվի։ Որը ասացիք Moderna. Այո։ Բայց թե երբ չեն կարող ասել։ Երբ թե չենք կարող այս բանակով, ինչ տարիքային խմբերի համար։ Որ պատվաստանյութն էլ որ գա, ըստ այդ պատվաստանյութի ցուցումների, մենք այն հասանելի ենք դարձնելու բոլորին։ Տոմա Անտոնյան, երբ Հայաստանում կունենանք Pfizer պատվաստանյութը, արդեն ասացիք, չէ՞ որ Moderna-ի հետ համագործակցում եք։ Մենք Covax-ի շրջանակներում եւ Pfizer-ի եւ Moderna-ի հետ տանում ենք բանակցություններ, բայց այս Պահին դեռ որևէ կոնկրետ ուրեմն ժամկետ չեմ կարող նշել, թե երբ դա հասանելի կլինի, բայց կլինի Moderna-ն ամեն դեպքում, թե երբ չգիտենք։ Ես հույս ունեմ, որ կլինի, երկու տարբերակն էլ հույս ունեմ, որ կունենանք։ Pfizer-ն էլ, Moderna-ն էլ։ Այսինքն սառցաշղթայի հարցը լուծվում է։ Մենք դրա վրա ենք աշխատում, որպեսզի ապահովենք նաև սառնարանային կարողությունների հզորացումը եւ զուգահեռ երկու մասով աշխատանքներ տարվում են։ Տարածաշրջանում պատվաստումների առումով Հայաստանը Vor կետում է, վատար, լավ, միջին։ Կարող եմ ասել, որ լավ շատ ցուցանիշ չունենք դեռ եւ մեր հարևաններն էլ արդեն բավական այսպես թվերի առումով նույն կարող եմ ասել մեզնից առաջ են, բայց մեր տեմպը նորից եմ կրկնում, պատվաստման գործընթացի, քանի գնում ավելանում է, մենք պիտի արագ կերպով այս գանք հասնենք նաեւ մեր հարևանների տարածաշրջանի ցուցանիշներին։ Բոլորն էլ տեսեք բնակչության մեր ռեգիոնում մինչեւ 2-3-4%-ի մասին է խոսքը գնում պատվաստումների 10, դե մեզ մոտ արդար տոկոսի մասին քիչ է խոսել, այո։ Վերջին տեղում ենք մենք հիմա։ Դե չեմ կարող ասել, տարածաշրջանում երևի այո։ Տարածաշրջանում վերջին տեղում է հիմա Հայաստանում պատվաստումների։ Մեր հարևանների համեմատ այո։ Երեկվանից կտրուկ սրվել է իրավիճակը Իսրայելում, գիշերը Գազայի հատվածից ավելի քան 200 հրթիռ է արձակվել Իսրայելի տարբեր քաղաքների ուղղությամբ, ի պատասխան ըստ պաշտոնական աղբյուրի Պաղեստինի 140 ռազմական թիրախ է խոցվել։ Այսքանն այս թողարկմանը, լրատվական կենտրոնի թողարկմամբ կհանդիպենք ժամը 14-ին։